Աղջիկներիս ոչ մի բան չեն կարող անենք, ոչ մի բան։ Վերանորոգում, բան, կոկիկացում։ Մի թեթև Ավելի փոքր։ խնդրել եմ հարևանս բանարը գիպսոնիտը կսես այս վիճակով, որ ինչ ապրեմ այս տան մեջ։ Դուք ձեր երկու երեխայի հետ եք ապրում, չէ՞ ասեցիք։ Հա, աղջիկ երեխաս քնում այստեղ, տղա երեխան տարանջատել են, որ գոնե իրար ծոց չքնեն երեխաները։ Լրիվ անմխիթար վիճակ կա։ Ոչ տեղ կա, ոչ հարմարություն կա։ Եվ ձեր նպաստը կտրել է։ Այո։ Ձեր պատճառաբանությունը ո՞րն է։ Պատճառաբանությունը ընտանիքի անճշտություն, բայց ես չունեմ անճշտություն։ Այսինքն ի՞նչ է դա ենթադրում, որ իբր ընտանիքի կազմի մեջ խնդիր կա կամ։ Հա, կազմի մեջ իբր խնդիր կա, բայց ես ու երկու երեխաներն ենք ապրում։ Իսկ այդ անճշտությունը ինչից է առաջացել ըստ իրաց։ Չեմ հասկանում, ես չգիտեմ։ Գնում ենք, ասում են գնացեք, Լավ, կարգավորվեք։ 5 ամիս իրանք անճշտությունը չէին հասկացել, ինչի հա։ պատճառով։ 5 5 ամիս ամիս տան, ստացել հետո եմ։ կտրել։ 5 ամիս։ 2 ամիս էլ ինձ են տվել։ Հա, Այդ 2 ամսվա մեջ հաստատ բացակայել է։ Հունիս ամսից ստացել են, հաստատվել է։ Մինչև հոկտեմբեր ամիսը, նոյեմբերից նոր ընդհատվել է։ Այս տղային եմ խնդրել եկել է մի քիչ գիպսոնի տաքսի, որ մի քիչ սպիտակ լրիվ ահավոր վիճակ էր պատերն էլ։ Դե տենում եք խոնավա։ Սա խոնավության մեջ ապրում են երեխաներ։ Ամբողջ տարածքում։ Այստեղ ապրում եք քանի հոգով։ 8 հոգով։ Այսքան տարածքում ապրում են 8 հոգով։ Եվ ձեր նպաստը կտրել են։ Հա, հոկտեմբերին ստացել եմ ու խելս տվել եմ, այս երկու անգամ ամերվում է գալի, երրորդ անգամն եմ բողոքարկել, բայց գիտեմ, որ էլի պետք է կտրվի։ Դրա համար դիմել եմ ձեզ, որ նկարահանեք իմ տան ամեն ինչը, որ տենանք ինչի անհայտ։ Այսինքն դուք հոսանքով եք տականում, եթե նպաստ ստանեք ձեր գումարը կկիսվեր, բայց քանի որ չեք ստանում ամբողջ։ Քանի որ չենք ստանում 30,000 գրել ենք, 29,600 դրամ։ Հիվանդերեխան է սա, 3 ամիսը մեկ իրան անալիզներ ենք անում սեփական լաբորատորիայում ու գումարներով։ Շատ ժամանակ էլ որ բան չեմ, գումար չեմ ունեցել, դիմել եմ պարոն Բալասյանին, Բալասյանն օգնել։ Այսինքն այս խոնավությունը, որ ես զգում եմ այս պայմանները մեզ Պայմանները մեզ երեխեքա ապրում են։ Այսքան մասն է բարերարի շնորհիվ, որ ունեմ ապրեն բոլոր ինձ աջակցողները, որ աջակցել են այսքան մասը ձեռք են բերել, թե չէ տարիներով ես որ ուզենայի չէի կարող ունենալ ես ամեն ինչը։ Այսինքն ինչ որ չափով ձեր Ինչ-որ պայմանները չափով օգնել են բարերար կետեյեմ եմ տվել, իրանք են օգնել։ Մարդիկ են օգնել, մեր նման սովորական մարդիկ։ Ամեն մի 100 դրամ դնելով այդ արդյունքին ենք հասել։ Որ երեխան է բացակայել։ Մեծ տղասաբացական հիմա Տանը չի։ Դուք ունեք այս երկու երեխան եւ Չորրորդ դասարանի տղասաբացական։ այսինքն քանի ժամ է Հիմա բացակայել։ թուղթը կա, եթե պետք է։ Հա, բերեք նայենք, հիմա։ Այդ հիմնավորումը գրած է, այսինքն թղթի մեջ։ Հիմնավորումը գրածել է։ Դեկո, տեսակից բեհազա։ Հիվանդ եմ եսել եմ գրիպ։ Դուք պարտեզ գնում եք երեխեք։ 15-րդ հերթում է, իրան էլ հələ որ չենք հերթագրել, քանի որ տան վարձ պետքա վճարեմ, նոր իր համար դիմումներ։ Այսինքն ստեվարցով եք ապրում։ Մեր տունը չի, սա սեփական մեր տանը։ Քաղաքապետարանը, Պետքա գումար վճարեմ, որ սեփականացնեմ, այդ գումարն չունենք, որ սեփականացնենք։ 30 տարի ստեղ ապրում եմ, բայց չեմ սեփականացրել, չեմ կարացել։ Այն ինչ որ գումար պետք է մուծեք, որ սեփականացնեք։ Քանի հազար պետք է վճարեք, որ պետքա որ ես սեփականացնեմ։ 117,000։ Հատ իրեքա։ Եթե սա կոչվում է հանրակացարան, մենք ապրում ենք հանրակացարում, ոչ ոք իրավունք չունի գումար կտրելու։
Այն Իսկ ժամանակ քաղաքապետարան բան որ դիմը։ ես քաղաքապետարան շատ բազմիցս դիմել եմ, շնորհակալ եմ Հակոբ Բալասյանին, շատ շնորհակալ եմ։ Ինչքան մտել եմ ընդառաջել ամեն հարկը։ Հիմա օրենքը հենց է դարձել, որ քաղաքապետարանը չի կարա ոչ մի աջակցություն անի, մարզպետարանն է անում, ինչ որ այդ աջակցություն։ Մարզպետարանն էլ տալիս են մերժում են։ Ոչ մի կողմանի աջակցություններ չունեն, ոչ մի կողմանի։ Ասկի ցախի չունեմ ես։ Այսինքն դե ջրություն միակ էս վառա գազեր չունեք, չէ՞։ 30,000 հոսանք են վառել, չեմ կարողանում անգամ այդ հոսանքը։ Ամսի 20-ին հոսանքը զարմի անջատի։ Դիվան, սեղան, պատուհան, գցել են, որ ջարդենք վառենք։ Հիմա որ նպաստել չենք ստանում, են այդ մատնելա 30,000 վառը, իմնելա 30,000 վառը, որ չենք կարում ուտեք, պիտի անջատենք ձեզ ցածին, բորանին նստենք։ Գոնե որ նպաստի ստանում եք ինչ որ ցավի ոտքով։ Այո, կիսվում է։ Հա, հա։ Այն ժամանակ կիսվում է։ Հեսա 16000 դրամ գումար ենք գրել։ Այսինքն 8000 եք վճարել այն ժամանակ։ Հա։ Հիմա չեմ իմանում ոնց պետք է վճարեմ այդ գումարը, որ երեխեքից կախին հոսանքը չանջատվի։ Գնացել ենք պարկով, ուտելիք ենք առեբերել, հիմա ոնց ենք այդ պարկերը տալու։ Որ դադարեցում է տվացված։ Համաձայնենք, Թող մենակ մի երեխու փողը կտրեին, ինչի էս երկու երեխուներն էլ կտրեցին, սրանք ապրել չեն ուզում։ Միջև 6 տարեկան չպետք է ստանային։ Միջև վեց չէ, 6 միջև տարեկան 10։ ինքը պետք է մենակ։ Հա, որպես մարզի բնակիչ։ Իսկ հիմա այս երկուսը Չէ, նպաստը միջև 18 տարեկանն է։ 18 տարեկանն է։ Շապահաս երեխեք իրար ծոց են քնում։ Տղա աղջիկ երեխեք կարա իրար ծոց քնի։ 15 տարեկան, 12 տարեկան աղջիկ երեխա է։ Դուք եք շենքի բնակիչ։ Նպաստ ստանում եք։ Գայանե Հովակիմյան 2004 թվականից այստեղ եմ, ունեմ 6 երեխա, ամուսինս հաշմանդամ, ունեմ հաշմանդամ երեխա, ամուսնուս թոշակը քարտը կորցրել ենք, չենք կարողանում վերականգնենք, դիմում ենք բանկ, ասում են տվյալները չի երևում, նպաստնել 5 հոկտեմբերին տվել եմ, բան չեն անում, այս 3 ամիսա, հա կգանք տնայց ու չեն գալի տնայց, երկրորդ անգամ մերժվել է, հիմա դիմել եմ, երրորդ անգամն եմ բողոք հարկել ու որոշեցի, որ իրանք պետք է կոմիսայի գան չեկան, ես այս կազմակերպությանը դիմեմ, որ գան իմ տուն կոմիսա անեն, եթե սոցիալ աշխատողը չի գալի, այս կազմակերպությունով գան իմ տունը նայեն։ Այսինքն շենքի հիմնական խնդիրը այն է, նախ նրանից բացի որ շենքը վթարային է, ոնց հասկացես։ Այո, ջրով կարգի վթարային շենք է։ Իսկ դες երբևիցե այլ բնակարան առաջարկեն կամ ոնց Ոչ մի բան, ինչ ասել ենք անտեսել են։ ապրում ենք նման Ինչ ասել ենք անտեսել են։ 13 քառակուսու մեջ 8 հոգով ապրում ենք։ Ու ինքը չի, ընդհանրապես իրան չեն եկել տնայց անելու 0 միավոր են տվել, ոնց հա լինում այդպես, եթե տնայց չեն կատարում 0 միավոր են տալիս։ Իմ մայրիկն է։ Դուք Ես իրա մայրիկն եմ։ դուք եք այս տանը բնակվում։ Այո։ Այսինքն 5 հոգով եք այս տանը ապրում։ 5 հոգով ապրում ենք այս փլուզման ենթակա շենքում։ Այո, շատ վատ պայմաններում։ Այդ մասը չկար, բարերար ենք դիմել, ապրեն իրանք, շատ շնորհակալ եմ, օգնել են մարդիկ ու հիմա սարքել ենք տվել գոնե, որ վաղնիկ զուգարան ունենան, այս երեխեքը լողանան գոնե։ Իրանք օգնել են պետությունը, որ ես ընտրել եմ Նիկոլ Փաշինյանին, այսօր իմ երեխու հացին վայիս ա եղել։ Դուք թոշակ ստանում եք։ Հա, 36000 դրամ։ 80000 դրամ։ Էդ ինչ գումար է, սկիմ դեղերին չի երիքում։ Այսինքն ընտանիքի հիմա միակ ապրելու միջոցը այդ թոշակն է։ Հա, էտա մեկ էլ անա ինչն է։ Երրորդ երեխայի 50000 դրամ գումարը։ Հա, ուրիշ ոչ մի եկամ ու չեն։ Ոչ մի եկամ։ Այս պահին ես չեմ կարողանում աշխատել զուտ փոքրի համար։ Ես վիճակի չեմ, տղա ջան, պահեմ երեխեք։ Դուք Ես Նաիրա Ղավալյանն եմ, որ ապրում եմ 76 թիվն եմ, ծնվել եմ այս շենքում, մեծացել եմ այս շենքում ու ասենք անապահով վիճակում, որ սենյակս տեսնակ կվախենա։ Շատ վատ պայմաններում։
ոչ մի եկամուտ չունեմ, չեմ կարողանում աշխատեմ, վատառող չեմ, գրիժան վրես, վարիկոզը վրես, ճնշումը վրես, շաքարային դիաբետը վրես, բազմաթիվ հիվանդություններով պատահ, ունեմ 2 հատ չափահաս երեխա, 15 տարեկան տղա երեխաս հենց մի հոգեբուժարանում պարկածավ, Ավանի, աղջիկ երեխաս էր սա է։ Նպաստ ստանում եք։ Նպաստը ստանալուց եմ եղել ծնված օրվանից երեխաների, այս թազա օրենքով փոխել է օրենքը, նորից հաստատել եմ, ստացել եմ, հունիս ամսից ստացել եմ նպաստը, մինչև հոկտեմբեր ամիսը, նոյեմբերից նորից դադարեցրել է ընտանիքի անճշտությունը, ասում ես ընտանիքի անճշտություն չունեմ, ես եմ իմ 2 երեխեն եմ, ու եկամուտս դա է եղել, այսօր ինչ է ուզում, սովածության մատնվենք, հլենք փայ հավաքենք, որ իրան դուր գա, որպես ղեկավար, ինչի համար, ոչ աշխատանք կա, ոչ պահելակետ կա, ոչ եկամուտ կա, ոչ մի բան չէ, երեխես թոշակ է ստանում, հաշվանդամ երեխես թոշակներ կտրեցին, ոչ մի ձևի չեն թողում, որ ապրեն, վիճակել չի աշխատի, գրիժեմ, հենց իմի չամանջեմ, գրիժած ցույց տամ ինքը որպես նախագահ կամանչի, գետինը կմտի, որ իմ նպաստը կտրել Ինքը միայնակ Ես միայն շոշակալու եմ։ Ձեր Սուր տարած։ Նպաստել կտրել։ Հետ չեմ կարող։ Այսինքն շենքի բնակիչների բոլորի նպաստը կտրել եմ, ոնց հասկանում եմ։ Հա, շատերի կտրել են, այո, Մեծ մասինը կտրել եմ։ Տեքորս երեխեքի 5 երեխա։ զինվոր են պատճառաբանել ու կտրել։ 43,000 ասա դրամ ավելա։ Այսինքն 43,000 դրամով ինքը պետք է ապրի։ տներ եք ձեր անում ինչպես է։ Դիտեմ։